Շնորհակալություն հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ, հարցը քննարկվել է տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովում եւ տրվել է դրական եզրակացություն, ուստի կխնդրեմ, որ այս նախագծին կողմ քվիարկեք եւ քանի դեռ ժամանակ ունեմ, կուզենայի ներեգություն խնդրեմ եւ մի փոքր շեղվեմ նաեւ նախագծից։ Վերջերս հրապարակ թերթը ինձնից հարցազրույց վերցրեց եւ պարզապես այնտեղ մի հատ այսպիսի խեղաթյուրված վերնագիր էր դրել, հիմա ընթերցեմ ես այդ վերնագիրը։ Հերիքա Սյունիքի հարցը շահարկեք, Սյունեցին խնդիր չունի, միշտ ապրել է թուրքի հետ, միշտ ապրել է թուրքի հետ, դա իմ խոսքերը չեն, դա կատարյալ լկտի սուտ է եւ խորհուրդ կտամ իրենց թերթը կարդալու ցանկություն անտա իրենց թերթը կարդացողները, այն եթե խնդիր ունեն իրենց թերթը կարդացողների մասով, այնպիսի վերնագրեր դնեն, որը որ համապատասխանում է իրականությանը եւ իմ 12 տարեկան եւ 7 տարեկան երեխային էլ անգամ հարցնեն, ով է իրենց թշնամին, նրանք առանց վարանելու կասեն, ով է իրենց թշնամին, եւ չենք պատրաստվում, համենայն դեպս մենք չենք պատրաստվում ապրել կողքողքի մեր թշնամու հետ, դա թող հստակ մեսիջ լինի տվյալ նյութը հրապարակողների համար։ Եվ վերջում, սիրելի սյունեցիներ, ցանկանում եմ տեղեկացնեմ, հիշեցնեմ ձեզ ևս մեկ անգամ, որ ես ձեզանից մեկն եմ եւ ես ապրելու եմ իմ ողջ կյանքը հանուն Սյունիքի եւ հանուն Հայաստանի Հանրապետության։ Շնորհակալություն։